Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանակիրով նվիրյալ քաղաքացիները գարժանանան Բողոսն ու Բարի անվան շքանշանին։ Մարտի 10-ին Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմեն Աբրամյանը գվարի առցանց համաժողովը։ Արցախի մեջ ականաձերծումը այսօր կշարունակվի բոլոր շրջաններուն մեջ, ինչպես նաև Ստեփանագերդի մեջ։ Հայի միտք հաղորդաշարի հյուրերն են Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրամյանը և ազգագրական բարերու մասնակետ Գագիկ Կինոսյանը։ Բռնազավթված Արեմտյան Հայաստանի մեջ հայտնաբերված են օգտակար հնաձոներ ու աննախադեպ մեծ բաշարներ։ Արեմտյան Հայաստանի Մալաթիայի մեջ հայտնաբերված է երկու նոր քարանձավ։ Մշակույթը Արեմտյան Հայաստանի մեջ Հայաստանի իր մշակութային հարստությամբ կներկայանա շարժայի ժառանգության օրեր փարադոնին։ Արկելի հայրենագիցներ, բադիվ ունինք ցեզ հայտնելու, որ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրամյանի փետրվարի 25-ին ստորագրած թիվ 91 հրամանակիրի համաձայն, այսուհետև նվիրյալ քաղաքացիները Արեմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ռազմական սուր խաչ շքանշանեն բացի, գարժանանան նաև Բողոսն ու Բարի անվան քաղաքացիական շքանշանին։ Այս շքանշանը կանցնվի այն անձերուն, ովքեր իրենց աշխույժ մասնակցությամբ և նվիրումով նպաստած են Արեմտյան Հայաստանի գայացմանն ու զարգացմանը, հատկապես մշակույթի, թիվանագիտության, սպորտի և այլ բնագավառներուն մեջ։ Նշենք, որ զինվորական սուր խաչ շքանշանը կանցնվի այն զինվորականներուն, գամավորներուն և սպաներուն, ովքեր մեծ նվիրումով և հայրենասիրությամբ մասնակցած են հայրենիքի պաշտպանության Սուրբ Քորձին։ Մարտի 10-ին Հայաստանի ժամով ժամը 10:30-ին, Ֆրանսիայի ժամով ժամը 7:30-ին տեղի ունենա Զորավար Անդրանիկ Գոզանյանի ծննդյան 157-րդ տարեթարցը խորաքիրով առցանց համաժողովի 4-րդ հանդիպումը ֆրանսերեն լեզվով։ Համաժողովի հիմնական նյութն է հայազատագրական շարժումի կորձիչ Ֆիդայաբեդ Զորավար Անդրանիկ Գոզանյանի ծննդյան 157-րդ տարեթարցը։ Համաժողովի ընթացքին անդրադարձ կգադարվի զորավարի կորձունեության, որու բացակայությունը շատ հսկալի է այսօրվա իրավիճակին և կնշվի անոր ունեցած թերը հայազատագրական շարժումի կորձին, կառաջարկվի լուծման որոշակի դարբերակներ իրավիճակի կարգավորման հարցով, մասնակցելու համար կարող եք քրանցվել հետևյալ հղումով։ Արցախի ներքին գործերու նախարարության արդագարկ իրավիճակներու պետական ծառայության սագրավորական խումբերը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին մինչև այսօր կշարունակեն իրականացնել ինժեներահետախուզական աշխատանքներ, ռազմամթերքեն ու զինամթերքի չբայթած մնացորդներեն մաքրելով հանրապետության տարածքը։ Հայտնաբերված կյանքի համար վտանգ ներկայացնող զինամթերքի ոչնչացման աշխատանքները այսօր կիրականացվի բոլոր շրջաններուն մեջ և Ստեփանագերդ քաղաքի հարագից տարածքներուն։ Հիշեցնենք, որ սագրավորներու հետևողական աշխատանքի շնորհիվ պատերազմենի հետ քաղաքացիական բնակչության շրջանի նախորդ դարի ականային բայթունի միայն մեկ դեպք արձանագրած է, բարեփախտաբար զոհեր և այլ դժվարացներ չգան։ Western Armenia TV-ի եթերով հայի միտք հաղորդման անդրանիկ թողարկման հյուրընկալված են Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ, հայ ճամփահայկական մարտարվեստի վարպետ Արմեն Աբրահամյանը և ազգագրական բարերու մասնակետ Գագիկ Կինոսյանը։ Հաղորդման շրջանակներուն հիմնականը քննարկվեցան բանակի մեջ ասկային բարի և մարդարվեստներուն ներթրման հավանականության և անգյակ ընկալվող արդյունքներու մասին, խոսեցան զինվորներու ֆիզիկական և հոգեպանական պատրաստվածության մասին, որուն անդրադարձավ բարոն Գինոսյանը, նշելով, որ ասկային բարերը կօգնեն համախմբվելու և պատերազմի դաշտին կորձել մեկ միասնական համագարքի նման։ Խոսելով 44-օրյա պատերազմի հետևանքի և քերևարման թեպքերուն, բարոն Աբրահամյանը կարևոր համարեց ընդգծել, որ ամենօրյա ապրելակերպը կորոշե այն, թե ինչպիսի թիմադրություն կարող է ներկայացվել իրապես պատերազմը սրբավայր է, որտեղ պետք է միայն պատրաստված մեկնել։ Արեմտյան Հայաստանի խարբերտ նահանգին մեջ հայտնաբերված են օգտակար հնաձոներ ու ամենամեծ բաշարները, ինչպես նշած են փորձագետները, խարբերտի Սաղր լքյուղի, Քսաբեկիր և Սեթերլի հատվածին մեջ հայտնաբերված բղնցի բաշարներու շուգայական արժեքը միլիարդավոր դոլարներ կգազմե։ Այդ շրջանը հարուստ է նաև ոսկիի, ցինգի, կոպալդի բաշարներով։ Արեմտյան Հայաստանի կառավարությունը քաղաքագիրտ աշխարհի ուշադրությանը գուզե հրավիրել այս անարդարության վրա, որը մեկ անգամ ևս բարձ ու թափանցիկ ցույց կտա այն իրողությունը, թե ինչպես աբորինապար գթալանեն մեզ ժառանգություն մնացած, բայց ուրիշի դիրապետության դագանցած հսկայական հարստությունը, մինչև երբ պետք է շարունակվի պատմական այս անարդարությունը։
Արևմտյան Հայաստանի Մալաթյանը անկյակ չաթաղկավարին մեջ բնության լուսանգարիչ իր շրջագայության ժամանակ պատահաբար հայտնաբերած է երկու տարբեր գարստային քարանցավներ։ Ինչպես նշված է, նախկին ժամանակ չբացահայտված քարանցավներն մեկը ունի 50 մետր երկարություն, իսկ մյուսը 60 մետր խորություն։ Քարանցավներուն մեջ առկա են քիչ քանակությամբ ստալակտիտներ և հատակին գոյացած սյունացև, կոնացև, աբարային գոյացումներ։ Արևմտյան Հայաստանի մեջ ի թիվս այլ ճյուղերում մանրանկարչությունը կարևոր դեղ սպաղեցուցած է մշակույթի ոլորտին։ Հայկական մանրանկարչությունը աչքի ընկած է ոճերու և դպրոցներու բազմազանությամբ։ Ամենեշատ պատկերազարդված են ավետարանները և դիսական գերոնական մույսշողով ադյումադյանները։ Մելքեթակուի ավետարան, Գարսի ավետարանը, Դրաբիզոնի ավետարանը մեզ հասած է Փակրադունիներու և Արձրունիներու թագավորություններու շրջանեն։ Մանրանկարչությունը աննախադեպ նոր որակ ստացած է Գիլիկիո մեջ։ Ինչպես վանկերուն մեջ, այնպես էլ Արքունիքի մեջ հավաքված են ընդիր ցերակրեր։ Համեմատաբար գայուն քաղաքական վիճակը մեծ հայքի որոշ շրջաններուն նպաստած է մանրանկարչության զարգացման։ Մարդի 10-28-ը Հայաստանը կմասնակցի Արաբական Միացյալ Էմիրություններու մեջ կայանալիք շարժայի ժառանգության օրեր փարադոնին։ Շարժայի ցուցադրության Հայաստանը պիտի սպաղեցնե կենտրոնական թիրք։ Մեր տաղավարին մեջ կներկայացնենք մեր ամբողջ մշակույթն ու պատմությունը։ Ելույթներով հանդես կգան նաև նվագախումբեր։ Հայաստանի պատվիրակության գազմին մեջ Հայաստանի պատմության թանգարանի տնօրեն Թավիթ Պողոսյանը, որը համագործակցության հուշակիր կստորագրե շարժայի ժառանգության ինստիտուտի հետ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։